ճանաչում սիրելի հետևորդներ, ես Սամանա Շապիկ Մեջրիմյան եւ ուզում եմ ձեզ ցույց տալ լայն արտադրած արտերը, որոնք շահել են մեր խորհրդատուները։ Եթե հետևում եք Image-ին, ապա տեսնելու ունենք հաղորդություն արտադրած արտերի, որն անցկացնում են յուրական կատալոգային ժամանակահատվածի ավարտվելուց հետո։ Ուրեմն, այսպիսի գեղեցիկ կուլոն, բնական ագաթով եւ արտադրած շրջանակով, այս կուլոնը գնում է Երևան, այսպիսի գեղեցիկ մատանի, ռոդյումապատ, ցերկումներով, սա ևս գնում է Երևան, ժամանակ շահել մեր գեղեցիկ կուլին, այս մի կախազարդը ևս էլի բնական ագաթ է արծաթե շրջանակով, այս մեկը ևս Երևան, Մանուկյան Լիանը շահել, այս մատանին էլի ռոդյումապատ եւ ցարկոմներով քարերը։ Սա կամինի արտաշատուն, համարյան արևիկն է շահել այս մատանին, գեղեցիկին ու փոքր փոքր այն մատին, եւ ունեցանք նաեւ երկու շահողներ, ովքեր անվանական զարդ շահեցին, արդեն պատվիրել են իրենց ցանկացած անուններով, անվանական զարդերից մեկը կմնա էլի արտաշատում, իսկ մեկը կուղևորվի դեպի Դիլիջան։ Ասեմ, որ այս խաղարկությանը մասնակցում են բոլոր խորհրդատուները, այսինքն բոլոր այն կանայք աղջիկները, ովքեր իրենց սովորական խանութը փոխել են մեր ընկերության օնլայն խանութով, եւ բացի դրանից, որ ձեռք են բերում մեր ընկերության բարձրորակ տեսականին շատ հարմար տարբերակով, նաեւ ունեն հնարավորություն պատարած գնումների համար ստանալ նվերներ եւ մասնակցել այսպիսի հաճելի խաղարկության։ Ասեմ, որ խաղարկությունը անցկացեցինք հենց մարտի 1-ը, գարնան առաջին օրը, եւ նրանց համար կրկնակի տոն դարձավ այդ օրը։ Եվ ասեմ, որ դուք եւս ունեք հնարավորություն մասնակցելու այս խաղարկությանը, դրա համար հարկավոր է ընդամենը միանալ մեզ, կոնկրետ այս կատալոգային ժամանակահատվածում կունենաք հնարավորություն ստանալու Բյութենլաբ շարքի այս 3 հրաշք միջոցները, որի համար հարկավոր կլինի ընդամենը կատարել 13,500 դրամի գնումներ, եւ ուշադրություն հատկապես նրանց, ովքեր ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, ԱՊՀ երկրներում, Եվրոպայում եւ Վրաստանում։ Ձեզ մոտ ունենք հրաշալի ակցիա, փողային ակցիա, յուրաքանչյուր երկրի համար տարբեր են պայմանները, բայց ընկերությունը նվիրում է, ոչ թե նվիրում է, այլ զեղչում է ապրանքների համար, դուք ունեք 50% զեղչ, այնպես որ եթե այդ երկրներից եք եւ ուզում եք միանալ մեզ, մասնակցել այսպիսի գեղեցիկ խաղարկության եւ օգտվել մեր ընկերության հրաշալի տեսականից, ապա դերեք ինձ եւ ես մեծագույն սիրով կօգնեմ ձեզ այդ հարցում։ Այսքանը, շնորհակալ եմ, որ դիտեցիք։